Plus Prime Residence Երևանի նոր կենտրոնը Շնորհակալություն մեծ արգո նախագահ, արգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Մենք նորից ցավոք սրտի ականատես ենք լինում այս արդեն սերիալ վերարցած անդիմադիր ակտիվիզմի, չգիտեմ արդեն որ երրորդ անհաջող եթերաշրջանում։ Հիշեցեմ, որ սերիալի մեկնարկում սերիալի հերոսները պատմում էին, որ Գիրանցի եկեղեցին շուտով մսկիթ է դառնալու, Գիրանցի դպրոցը չի աշխատելու ու տարատեսակ բաներ։ Այս նախորդ սեզոնի վերջնամասում սերիալի այդ հերոսները, այդ թևի հերոսները իրար հետ կրվեցին, մեկը մյուսին մեղադրեց այս մեկի այն մակի մարդը լինելու մեջ, մի խոսքով իրար, չգիտեմ, ըստ տարատեսակ օբյեկտիվ քաղաքացիների իրար մի ահագին ճշմարիտ բաներ ասեցին, այն որ երկու կողմը դել ճիշտ է, սիրելի գործընկերներ, մեր քաղաքացիները պարբերաբար ուզում էին դա ասել, բայց հիմա եկել են ու պարոն Խաչատրյանը ասում է, ես կառավարության հարցում եի, ինձ գաղտնիով պատասխանա եկել, չեմ կարա ասեմ ինչ ա եկել, որտեղ գաղտնի ա եկել, բայց նշանակում ա, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից հող են տվել։ Պարոն Խաչատրյան, այն օրը պաններին հարցում եմ, արեք գաղտնիով պատասխանա եկել ու դա նշանակում ա, որ դաշնակցությունը դավաճանակ կուսակցում ա։ Դենց տրամաբանությունը ըմբռնեցիք, հա՞, դենց այդ տրամաբանության մեջ ապրեցիք, վերապրեցիք այդ տրամաբանությունը, ինձ թվում ա չէ։ Պարոն Խաչատրյան, Հանրությանը ամեն ինչ ներկայացվում, ամեն ինչ, Հանրությանը այնքան բան ա ներկայացվում, Հանրությունը այնքան լավ ա ամեն ինչ հասկանում, հավատացնում ձեզ, եթե Հանրությունը չհասկանար, եթե Հանրությունը չհավատար, եթե Հանրությունը չընկալեր, ես ձեզ վստահեցնում եմ, օրինակ ձեր բոլոր քաղաքական ակցիաները այդքան անհաջող ու ձախողակ չէին լինի, բայց ցավոք սրտի ձեր համար Հանրությունը այդ ամեն ինչ շատ լավ հասկանում ու ձեր քաղաքական խոսույթը չի կիսում։ Պարոն Խաչատրյան, ամեն ինչ Հանրությանը ասվելա և ամեն ինչ Հանրությանը ասվումա։ Եվ այն ու ամեն այն ու, բայց մի ուրիշ բանա ասում, պատիվ ունեմ խմբակցուն, ասում ա, պատմ, և իմացեք, շատ լավ հիշվելու ա, թե ով ա անձնել Արցախը, ով ա ես արել, ով ա են արել, իհարկե շատ լավ հիշվելու ա, հատկապես պատիվ ունեմ խմբակցության ղեկավարի խոսույթը, երբ որ Լեռնային Ղարաբաղում իշխանություն փոխվեց, երբ որ փաստացի իշխանազավթում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղում, երբ որ նախագահ փոխվեց ու Սոֆիայի փոխարեն այդ նրան տրված իշխանությունը գնաց Եվլախ։ Եվ այս Եվլախականների խումբը Հայաստանի Հանրապետության իշխանությանը մեղադրում է Լեռնային Ղարաբաղը հանձնելու մեջ։ Ես կարծում եմ մի տեսակ այդքան էլ ճիշտ չի առնվազն Եվլախականների կողմից դա անելը։ Երբ որ ինչ-որ մի առողջ ուժ այս կամ այն հարցով քննադատի, դա կարելի է ինչ-որ առումով ընկալել, բայց ոչ Եվլախականների քննադատությունը։ Բայց միևնույն է, ես ուզում եմ շեշտեմ, որ արդեն որ երրորդ օրն է, ավարտում եմ պարոն Սիմոնյան, արդեն որ երրորդ օրն է, մենք խոսում ենք դաշնակցության շրջաբերական 004-ից, ինձնից հետո մի քանի դաշնակցականներ խոսելու են։ Պարզ հարց եմ տալիս, ձեր շրջաբերականում գրված եղել է հետևյալ երկու արտահայտությունը, Ռուսաստանը հնարավոր է Արցախը ենթարկեցնի իրեն, և հաջորդը հնարավոր միության դեպքում Լեռնային Ղարաբաղ և Հայաստանի ճակատագրերը ձուլվեն որպես մեկ ամբողջություն։ Այս երկու բանը գրված եղել է, թե չէ։ Շնորհակալություն։